անկախության տարիներին մենք եղել ենք մեր Հայաստանի Հանրապետության առաջին զինվորներից մեկը։ Ազատագրեցիք մեր տարածքները, հպարտ էինք, որ անկախ ենք, բայց մեր անկախությունը շատ կարճ տևեց մինչև 99 հոկտեմբերի 27-ը։ Մենք բոլորս հպարտացել ենք, որ մեզ ճանաչում են որպես անկախ պետություն։ 44 օրվա պատերազմում այս ամսի 13-ը մենք չենք իմացել, որ անտերիք։ Ամեն մի զարգեսուրցի հույսը դրած է իր վրա։ Սյունիք երբեք թուրք չի մտել, չի էլ մտնել։ Խնձորես գյուղի կենտրոնում վերխոյացած մեծ հայրենականի և արցախյան պատերազմների զոհերի հիշատակին կառուցված հուշարձանի հարևանությամբ է ապրում Սեդա տատը։ Նրա որդին դեռևս արցախյան առաջին պատերազմից անհետ կորած է համարվում։ 28 տարի շարունակ մայրը սպասում է որդու վերադարձին։ Սկում է որդու բացակայությունը ծաղիկներ խոնարում գյուղի հուշարձանի մոտ։ Ասում են, որ այն ժամանակվա հաղթանակը անգամ որդեկորույս մայրերին սփոփում էր, և հիմա չի պատկերացնում, թե ինչ ցավ են ապրում 44 օրյա պատերազմում և վերջին օրերին զոհված զինվորների մայրերը։ Իմ Արտուրիկս առաջին զինվորն էր, ինքը արտիլերիային էր, ու բաթում էր գրավեցին, եկը գեցին, բան չկար, կոշիկ չկար, ես ստեփի դայիներ ստեղին ապրում, քացին նրանց կոշիկներ, պերի թիլի մնա օրիշ խոհես, բադին կան հակցրի տեղթողես քինես գրավելավ, գրավելավ, քինես հասավ հորադիս։ 94 թվականի հունվարի 4-ի լույս 5-ի գիշերը անհետացել են, ու մինչև հիմա ոչ մի տեղեկություն չկա։ Սեդա տատը պատմում է, որ մինչև Հայաստանի անկախանալը հայերը ակտիվ շփվում էին ադրբեջանցիների հետ և միշտ զարմանում էին, թե կենցաղային, սոցիալական ինչ դժվար պայմաններում էին ապրում։ Նրա համար զարմանալի է, թե ինչպես կարողացան այդպես հզորանալ, կանոնավոր բանակ ստեղծել։ Պատկերացրու է իրաց ավելը, ցախավելը, պերալին ստե ցախալ, կարտոշկա, մանրի իսկանից կան կարտոշկա տարալ ապրալ։ Սոված կտրվել սինել, այդ ադրբեջանի գյուղերը։ Քեցերի ֆիզուլի ընչնը պորցում է, ոչ նը պենչլ են նրանց, ինչ սարկալ են շենքերը թազադեն։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին մարդիկ հավատում էին անկախության գաղափարին, մտածել են, որ ինքնուրույն հզոր երկիր կդառնան, կհամախմբվեր համայն հայությունը և կբարգավաճեր Հայաստանը։ Անկախության վաղտը դե մեզ տանում են ընդ ընդրությունը, թե մեկ այոն ոչ գիրեք, բայց ես գիրել եմ, եթե վստահ եք, այո։ Մենք ունեցել ենք հող, տարածք, ազատագրել ենք, այ հողի վրա ենք մենք մեզ ուժեղը զգում, հիմա մնացել ենք առանց հող, հիմա պետք է գիտես ինչով ուժեղին ենք, Ռուսաստանից թուրքի հայերը գան միանան, ուժեղանանք, նոր անկախություն ստեղծենք, այդ տայա ճիշտը։ Գորիսի Մամուլի ակումբ, Ռեգիոնիկ Պլյուսի համար։